Լիբանանի մեջ հայոց թեմի առաջնորդ Կեղամ արքեպիսկոպոս Խաչերյանի հույն կաթողիկե եկեղեցվոն ներգայացուցիչին, մեծ թիվով ներգայև նախկին նախարարներու և երեսպոխաններու, Գիբրոսի թեսպանադան ներգայացուցիչին, գուսակցական թե լիգայական պատասխանատուներու, Բուրճամուդի և Անջարի քաղաքապետներուն, ինչպես նաև Բատկան մարմիններու ներգայացուցիչներու, հայցեոդար լրակրողներու և մեծ թիվով հայորդիներու ներգայությամբ Ամերիկայի հայտադի հանձնախումբի նախակա Կեն Խաչիգյան, երեք երեգոյան ազդագի փյունիկ սրահի մեջ դվավ տասախոստյումը եկեղեցական գալվածներու վերաթարցի հարցը Միացյալ Նահանգներու կոնգրեսի մեջ նյութին շուրջ կազմագերբությամբ միջնարևելքի հայտադի Քրասենյագին, որուն ներգայացուցիչ Վերա Յակուբյան Փարի Կալուստի իր խոսքի մեջ նկատել դվավ, որ հունիս 2011-ին կոնգրեսականներ Ամերիկայի համայնքին զորակցությամբ հաջողեցան կոնգրեսի մեջ վավերացնել Պանացևմը, որ Թուրքիան հանցնառության դակ կտնե բահբանելու քրիստոնեական քաղաքագրթությունը և վերաթարցնելու եկեղեցական գալվածները։ Աբա ան ամփոփ կիզերու մեջ ներգայացուց տասախոսը Կեն Խաչիգյան իր տասախոսությանը սկիզբը ներգաներում ուշադրության հանձնեց թե հայկական ցեղասպանության առաջ ընթացքին և ետք հայկական, ասորական, հունական թե քրիստոնյա այլ փոքրամասնություններու հազարավոր եկեղեցներ բռնակրավեցան և անընդմեջ միայն քանի մահը վերաթարցվեցան իրենց դերերուն և որ սակայն իմաստալից նախակայլ մնե Թուրքիո իշխանություններուն գոմե անբադիժ մնացած ցեղասպանության պատասխանատվությունը ընդունելու դեսագետեր նշելով որ ներգայիս 1900 Հայկական թվականներուն 2000-ը ավելի հայկական եկեղեցներ են միայն շուրջ 200-ը կանք ունե և մնացյալը ամբողջությամբ կործանած է։ Ան ներգայացուցիչներու դանգոմ է, որ թեքրված թիվ 306 Փանացևը համարեց կարևոր հաղթանակ մը խղճի ազատության և քրիստոնեական գալվածները իրենց իսկական դերերուն վերաթարցնելու հարցի մեջ։ Անգոչ ուղեց հայության բարեկամներուն, որպեսի մասնակցին բանջարդիրական աշխատանքներուն արդարության հաստատման համար։ Իր տասախոսության ավարտին Կեն Խաչիկյան լսեց ներգաներու, որոնց շարքին երեսփոխան Ղասեմ Խայբերի հարցումները և լրացուցիչ բացատրություններ և լուսապանություններ տվավ։ Ձանություններու դատարանի հետ Իրանի գիները իրավունքներ կբանջարեն։